Սահի Շահմանին և որդին, կո հավատարիմ և նվիրյական ժողովրդին։ Սուրբ Խաչիտներ կո խաղաղության մեջ մրկիտ բորոր երևացող, չերևացող դշնամիներից։ Աժանի դարձու գողության պարահորել կո Սուրտանունը հոր և Սրպոգոյ, այժմ և միշտ և ավիկյանը սաղտելից, ամեն։ Ժողովուրդյան, խաղաղ մնացեք, խաղաղ, ոչ մեկ հույսենի տողջերը տերգի, դու կարել եք առավելագույնը և ամենը ճիշտը, ճշմարտությունը ձեր մոտը, ու սուտը պետի պարտվի միշտ, միակ մել ոստիկանների Thank you.